նվիրված է, թանկագին ունկնդիրներ, ինչպես ասում են, հարևանները ոտք ոտք իջել են դեպի հարևանություն անելու մեկ գավաթ սուրճ ըմպելու։ Իհարկե մի քանի րոպե մենք կզրուցենք նաև Համլետի հետ, որից հետո ես կեզրափակեմ ու իմ աշխատասենյակում արդեն եթերային այսպես վարագույրներից այն կողմ, գուցե իրենց YouTube-յան հարթակում հասկանաք, թե մեր այսպես գրկախառնությունը, միմյանց ծանոթությունը ինչպիսին է։ Բարի գեղեցիկ օր բոլորիս։ Ողջույններս ձեզ։ Ռադիո ջան։ Սիրելի ռադիոլսողներ, ես այն կերպարներից եմ, որ այդպես էլ ոչ սուրճն եմ կարողանում, հա, մենակ ըմպել, ոչ էլ փորձում եմ առանց հյուրերի կամ ունկնդիրների եթերում լինել։ Եւ էքսպրոմտ այսպես փորձենք, թանկագին ռադիոլսողներ։ Համլետ ջան, համեցեք։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք, լավ ենք։ Դուք ո՞նց եք։ Շատ լավ, բարի գալուստ Հայաստան։ Տրամադրությունը Շատ բարձր ու շատ անակնկալ է։ Տպավորիչ։ Հա՞։ Անակնկալ էր։ Միշտ երազանք է, չէ՞, Անկա ջան, հանդիպել սենց լավ միջավայրում։ Ձեզ սուրճ։ Շատ մերսի, շատ ապրես։ Ասեմ, որ շատ գեղեցիկ միջավայր է։ Շատ լավ։ Ես շնորհակալ եմ, որ դուք ընտանիք եք եկել։ Ձեր կինը եւս էստեղ է, Լուսինեն։ Կինը, տղաները, հարսիկը։ Օ, ինչ լավ։ Մի մեծ ընտանիք։ Շատ լավ, Բազմոցը դերիքում է, էլի։ Շատ լավ։ Մենք հիմա հերթով կփորձենք ծանոթանալ մեր ռադիո ընտանիքի հետ։ Այո։ Ինչպես է կոչվում ձեր YouTube-յան էջը, որ այդքան հայտնի է ու անգամ շատ հայտնի երգիչներ կերազեին այդպիսի էջ ունենալ։ Անգամ դուք հենց այդ երգիչներին գովազդում եք, ես ոնց հասկացա։ Հա, ես ուրախանում եմ, երբ որ երգիչները գործ ունեն, այդ նշանակում է ընտանիքներում խաղաղություն, ուրախություն է։ Դրա համար ու իրանք այնքան լավն են, որ ընկերություն չանել չի լինի։ Շատ լավ։ Я и мы все, ալիքը կոչվում է, Я и мы все, ես եւ մենք բոլորս։ Բոլորս։ Հա, Համլետ Բաղդասարյան, կամ Համլետ Բաղդասարյան, կամ Я и мы все, նույն։ Ինձ թվում է ներկայացնելու կարիք չկա, ես ինչպես հասկացա, բոլորը շատ-շատ լավ իրականում տեղեկացված են։ Որքան ժամանակ է, որ բնակվում եք Հունաստանում։ 20, քանի տարի, 24։ Ահա, եւ որոշեցիք այնուամենայնիվ, չլինելով երգիչ, բլոգեր, հաղորդավար, դերասան, որոշեցիք ձեր ընտանիքի այսպես պատմությունը ներկայացնել։ Հա։ Իմաստը նրանում էր, որ չկորենք, չմոռացվենք, բարեկամների հետ, հարազատների հետ, թեկուզ դրսում, բայց ունենանք կապը, թեկուզ այդ YouTube-ի միջոցով երեխեքը մեծանան, իրանց բարեկամներին ճանաչեն։ Շատ լավ, բարի գեղեցիկ օր, այսօր եւս մի գեղեցիկ բարեկամություն է, հա, կարծես թե։ Ամեն հարևանություն։ Հարևանություն եւ բարեկամություն է, այո, իրա